Ժողովուրդ օրաթերթը գրում է. ՀՀ արդարադատության փոխնախարար Կարեն Կարապետյանը պաշտոնի է նշանակվել 2023 թվականի փետրվարի 22-ին, մինչ փոխնախարարի պաշտոն զբաղեցնելը Կարապետյանը 2017-18 թվականներին եղել է Եվրոպայի խորհրդի աջակցություն Հայաստանում դատաիրավական բարեփոխումների իրականացմանը ծրագրի պատասխանատու։ 2019-22 թվականներին եղել է Եվրոպայի խորհրդի փաստաբանի մասնագիտության խթանումը եվրոպական չափանիշների համապատասխան Եվրոպական միության արևելյան գործընկերության երկրների տարածաշրջանային ծրագրի ղեկավար։ Ըստ 2023 թվականի եկամուտների անշարժ գույքի ծախսերի և շահերի հայտարարագրի, Կարեն Կարապետյանը հայտարարագրել է երկու բնակարան բազմաբնակարան շենքում, որից մեկը ձեռք է բերել 2018 թվականին Արաբկիր վարչական շրջանում, իսկ մյուսը 2020 թվականին ձեռք բերված բնակարանը նվիրատվություն է, որը տում է կենտրոն վարչական շրջանում։ Արդարադատության փոխնախարարը հայտարարել է 2019 թվականին ձեռք բերված 2011 թվականի արտադրության Volvo Magnesi մեքենայի մասին։